Պարոն վարչապետ, դուք խոստացել էիք, որ թոշակները կավելացնեք, բայց նույնիսկ 10 հազար դրամ չավելացրեցիք։ Ո՞նց ապրեն։ Եթե անգամ 20 հազար դրամով բարձրացնենք թոշակը, քաղաքացին տունը տաքացնելու վրա ծախսելու է ոչ թե 27 հազար, այլ 35 հազար դրամ, բայց տունը միևնույն է, չի տաքանալու։ Գոնե գարնանից այդ գումարը կօգտագործի իր անհրաժեշտ կարիքների համար։ Հա, ես գիտեմ, կգնան կոնդիցիոներ կառնեն ու անիմաստ այդ գումարը կմսխվի։ Բայց ձեր ինչ գործ, ինչ կանեն, մեկը կոնդիցիոներ կառնի, մյուսը հաց։ Ես եմ վարչապետը, հետևաբար ես պետությունը և միայն ես եմ պատասխանատուն նաև մարդկանց առողջության համար։ Պատկերացնո՞ւմ եք, նստեն կոնդիցիոների տակ, ուր թոքաբոր բռնեն, բա մեղ չեն մեր թոշակառուները, սառեն, սա։ Սիրում եմ ձեզ։